Տոհմած առ ներկայացումն առաջին անգամ հայ հանդիսատեսը դիտեց անցյալ տարի Հայֆեստի շրջանակում։ Տոհմած առը Թուրքիայի ժամանակակից պարերի ամենահայտնի Բոբիկ Ոտքեր, Հիպլակ Այակլար պարախմբի ու Ֆրայբուրգի թատրոնի համատեխնահագիցն է։ Ֆրայբուրգ թատրոնի հետ աս կորձրած ենք 2 տարի առաջ, անունն է Family Tree, և դե մեր ընտանիքի պատմություններուն մասին, այսինքն պեմի վրա գերմանացի մգա, թուրք մգա և հայ մգա, և մեր իսկական պատմություններուն խառնուրդն է։ Hier habe ich einen weiten Rundblick über das Haff. Սա պատմություն է ցեղասպանությունը վերապրածների մասին։ Ներկայացումը հիշողություն է երջանիկ անցյալի և կեղեքող ներկայի մասին, որոնք իրար են կապվում 3 ներգաղթյալների ճակատագրերի պատմություններով։ Ներկայացումը բեմադրված է խորհրդանիշերի միջոցով։ Ծանր ճամպրուկները գաղթականության, իսկ վերմակները պատմության խորհրդանիշեր են։ Ճամպրուկների մեջ ոսկորներ են, դրանք այն անթաղ մարդիկ են, որոնց մասին հիշողությունը փոխանցվում է սերնդեսերունդ և հանգիստ չի տալիս ժառանգներին։ Ներկայացման համահեղինակներ են Միհրան Թովմասյանը, թրքուհի Դույգու Գյունգյորն ու գերմանուհի Վիոլա Հասելբերգը, որոնք և մարմնավորում են ներկայացման հերոսներին։ Կերպարներից յուրաքանչյուրը խոսում է իր մայրենի լեզվով, չհասկացված մնալով մյուսների կողմից։ Այս ներկայացումը ստեղծվել է 2013-ի վերջին, և աշխարում շատ բան է փոխվել այդ ժամանակից ի վեր։ Մեր ներկայացումներում ուզում ենք լինել իրական, հավատ, ներշնչող փոփոխություն իրականացնող։ Այս ներկայացումն արդիական է այնքան, որքան կշարունակվեն կատարվել ոչրագործություններ, կոտնահարվեն մարդու իրավունքները։ Բոբիկ Ոտքեր պարախումբը եվրոպական մի շարք միջազգային փառատոների մասնակից ու դափնեկիր է, հիմնադրվել է Թուրքիայում, ժամանակ առ ժամանակ խումբը համալրվում է նոր պարողներով։ Շրջագայում է աշխարհով մեկ, ինչպես պարախմբի ղեկավար Միհրան Թովմասյանն է ասում, խմբի նպատակն է արվեստի լեզվով առավել շատ ազգերի ներկայացնել Թուրքիայում տեղ գտած հասարակական քաղաքական խնդիրներ։ Պատահական չէ, որ այս խմբի ելույթները հաճախ փողոցում, ցույցերի, երթերի ժամանակ են տեղի ունենում։ Այսօր, երբ աշխարհն ընկղմված է քաղաքական զանազան խնդիրների մեջ, արվեստագետը չի կարող այլևս բեմի վրա արքայազների ու արքայադուստրերի մասին երազային ներկայացումներ խաղալ, ասում է Միհրան Թովմասյանը։ Ինձ համար շատ կարևոր է, որ ընդհանրապես հայ դերասանները տեսնեն, թե ինչ է կատարվում դրսում, ինչ մակարդակի վրա են ստեղծագործում դրսի արվեստագետները։ Ներկայացման հաջորդ օրը դերասան պարողները վարպետության դաս անցկացրեցին Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի ուսանողների հետ։ Վարդան Մկրչյանը փաստում է, որ հայաստանյան թատրոններում միտումները փոխվում են, տարեցտարի ավելանում են ստեղծագործ մոտեցումներով ժամանակակից ներկայացումները։ Համազգային թատրոնն առաջիկայում պատրաստվում է թատերական նոր մոտեցմամբ պարային ներկայացում բեմադրել։ Անուշ Առաքելյան, Գևորգ Ավաքյան, Մշակութային ազդագիր։